Flying in kind of an attitude to go over there. They get it out hard, they get it open, they get it out hard. Եվ Հայաստան դաշինքը եւ պատիվ ունեմ երբեք չեն հրաժարվել ստորագրել իմպիչմենտի համար հիմա ես ուզում եմ ասել պարոն Նազարյան մի ժամ առաջ մենք զոհվածների ծնողներով ձեզ մոտ էին եւ խնդրում էին որ դուք գայիք եւ ստորագրեիք դուք մեզ ազացիք որ երբ որ կհավաքվի բավարար չափով զանգված դուք պատրաստ եք առաջինեին ստորագրել ուրեմն հիմա կատարեք ձեր խոսքը Եկեք եւ 29-ը Հայաստան դաշինքի ներկայացուցիչներ եւ 5-ը պատիվ ունեմ ստորագրեք անվստահությունը Փաշինյանին իսկ մենք կապահովենք արդեն քաղաքականների ձայները վարկյան առաջ ստորագրեք դրա իմպիչմենտի որ մենք գողորդը թաքցնենք մենք ժամանակ չունենք Հարգելի հայրենակիցներ, հարգելի հայեր, ողջունում եմ ձեզ։ Այսօր որ հավաքվել ենք այստեղ ազգային ժողովի դիմաց Բաղրամյան փողոցը ամբողջությամբ հայերով լցված է։ Ես պահանջում եմ այս խմբակցությունները, այս պատգամավորները Հայաստան դաշինքի, պատիվ ունեմ դաշինքի պատգամավորները եւ այդ խմբակցության ղեկավարները։ Չունեք ժամանակ։ Չունեք ժամանակ, ժամանակը սպառվելաց է։ Ընտանիքների ողբերգության համար այսօր այս պահից ԱԱՀ-ի տնօրեն Աբասյան քաղաքական կոմիտեի ղեկավար Քարամով Դադախազ Արթուր Դավթյան ԱԱՀ-ի ոստիկանության պետ արա ողնաճար ունեք դուք ձեր ողնաճարները աշխատում ա բանակի գեներալներ արա տղեք սահմանից ասում են թիկունքը պահեք թիկունքը պահեք արա ասում են Այսօր պետք է որոշենք։ Այսօր եթե չկա այս երկրում այս 30 տարիների ընթացքում չկան այն մարդիկ, որ երկիրը ստեղծեն, ասում են արել են ու թողել են ցես բարձի թողի, թող չկան ուրեմն իրական ստեղ թող չկան։ Թող ժողովուրդը կորոշի։ Ժողովուրդը կորոշի։ Ես կորոշեմ։ Այո, ես կորոշեմ։ Եթե չկա մեջներդ ես կորոշեմ։ Հաստատ Թուրք Նիկոլը ինձանից լավը չի։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի հայրենակիցներ, խնդրում եք մի պահ ուշադրություն։ Բոլորս վրդովված եք շատ, բայց առաջարկում եմ մի քիչ մեր քրքերը կառավարելու համար։ Այդ բոլորս մեկ րոպե լռությամբ հարգենք մեր օրերս կյանքը հայրենիքին տված նահատակների հիշատակը։